Բացատրեմ կոնկրետ ուղղանկների ու դույժերի հետ կապված համաներումը ինչքանով բացական անդրադարձ ունենա պետության վրա, քանի որ ի տարբերություն վարկերի, որ դուք վերցնում եք բանկից գումար եք վերցնում, հա, քեշ փող եք վերցնում ու այդ գումարը ինչ-որ տոկոսով հետ եք վերադարձնում, կամ ուղղանկների հետ կապված իրականում փաստացի չպետքա ոչ մի պլաններ լինի, քանի որ իդեալական դեպքում ոչ մեկ չի ուղղանվելու, այդ գումարները չի գնալու բյուջե, իսկ ուղղանկների մեծ մասը գնում արտաբյուջետային ֆոնդ, այսինքն բյուջան չի նախատեսում, որ այդ ուղղանկների հիման վրա ինչ-որ մի բան կառուցելու կամ ինչ-որ մի բան աշխատելու։ Բյուջեն հույս ունի, որ ուղղանկներ կլինեն, որոնք կնպաստեն կողքից, այսինքն դա ինչ-որ ասենք սիմվոլիկ ասած բոնուս է։ Ու համաներում կիրառելը կոնկրետ ուղղանկների դեպքում այդ սկզբունքով ոչ մի բացական հետևանք չի կարող ունենալ, եթե ունենա նշանակում է բյուջեն ճիշտ չէին կարգավորել ու նշանակում է համապատասխան անձիկ շահ էին հետապնդել այդ ուղղանկներից գոյացված գումարների նկատմամբ։ Հիմա մենք կողմ ենք, մեր կառուցվածքին կեր կողմը մասնակի համաներումը։ Նախ առաջինը դուժը ուղղանկից ինչով է տարբերվում, դուժը ավելանում է ուղղանկի վրա, հա, հիմա կոնկրետ դահակը։ Մենք միանշանակ ըմբնում ենք, որ բոլոր դահակների դուժերը պետք է վերացվեն։ Դա առաջինը։ Չեմ կարծում ինչ-որ մեկը գտնվի, որ ասի խիմ դահակն չի վերացել, ես մոցել եմ, չէ։ Խոսքը գնում է հակասությունների մասին, քաղաքական ցանկացած երկրում տենց հակասություններ լինում են, քանի որ մի խավը պարտաճանաչա, մի խավը պարտաճանաց չի։ Մի խավի մեջ կան վճարունակներ, մյուս խավի մեջ չկան վճարունակներ, այսինքն միշտ այդ հակասությունը լինում է։ Ես վճարել եմ, ես վճարունակ եմ, ես չեմ ընդդում, որ ով որ վճարունակ չի, մեկը ինքը վճարի, դա ասում եմ աբսուրդ է։ Բայց մասնակի համաներում պետք է նրա համար, քանի որ եթե համաներում արվում են նոր երկրում, ոնց որ իմ կոլեգան ասեց, ոչ իրավական ձևով արձանագրած ուղղանկների ասենց հետքը մաքրելու համար ու նոր շնչով սկսելու համար կան մարդկանց խավ, որոնք բավականին շատ են, որոնք օգտվել են արդից ու օգտվելու են արդից, եթե համաներում արվի, այսինքն մարդիկ կան, քանի որ մեր մոտ անպարջելության ինչ-որ մտնելորդ է եղել, մարդիկ կան, որ նույն միլիոնավոր դրամներ ուղղանկները կուտակել են նրա համար, քանի որ իրենք վճարունակ են, իրենք չեն կանգնում կարմիր լույսի տակ կամ արագաչափ մոտ չեն կանգնում, իրենք վճարելու են դա ու այդ խախտումը մեկը անելու են ու նույն այդ մարդիկ օգտվելու են դարձից։ Երկրորդը կան մարդկանց զանգված, վարորդների զանգված, որը երթևեկության կանոններին չի տիրապետում։ Ես համաձայն չեմ, որ եթե տեսախցիկը հանկարծակի բերել տեղադրել են, ուրեմն վարորդը մեղավոր չի, վարորդը մեղավոր է այնքանով, որ խախտումը արել է, բայց կոնկրետ վարորդներին կարելի է դասակարգել մի քանի խմբի նույն սկզբունքով, ոնց որ իմ գործընկերները ասացին, որ վարորդ կա, որ ինքը ամենօրյա նույն ճամփով երթևեկում ու իրենց հասնում ընդհանրապես երթևեկության նշաններին ուշադիր ունի, վարորդ կա, որ ինքը օրվա երկրորդ կեսին արդեն այնքան հոգնած է, որ ինքը ֆիզիկապես ի վիճակի չի տեսնի, որ կոնկրետ մի հատ նշան է տեղափոխվել կամ եւ այլն եւ այլն։